Իրակլի Ալասանյա Սամարգրելոշի ծինասարչանով կամպանիաս դանարձով սիս սոպլովշի չիտաշտարսը դա ռուխշի մոսախլով բաշեղթտա Ալասանյամ Սամմավլու գերմեմ զեսա ուբրադ աղնիշնարում պրիորիտետի սոպլիս մեորնեովիս դանվի Սազուգադոյապա, մի ուղետավոտ իմիսարով, ամինդի գապուջեմուլիա, մայնց խուտեպա, մատ ունդատ մոյիսմինոն ալտերնատիվա, հաստավազով սկարտուլի ոտնեպա, ջերա կարտուլի ոտնեպիս, զուգդիդի գաղթեպա Սամագալիտո ռայոնի, գաղթեպա Միմզիդուելի ռայոնի, Աբխազեպիստույսած, թելի սակարտուլոսությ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